Մերձ Մոսկվայի Ժուկովսկի օդանավակայանի Ա-321-ը մեկնում էր Ղրիմ, թռիչքի առաջին, իսկ վարկյաններին երկու շարժիչների մեջ թռչուններ են ընկնում։ Շարժիչներից մեկն անմիջապես բռնկվում է, այդ պահը պատահաբար նկարահանում է ուղևորներից մեկը։ Ուրալյան ավիաուղիների օթանավի անձնակազմը կողմնորոշվում է կայծակնային արագությամբ։ Հրամանատարն առանց անիվները բացելու վառելիքով լի օթանավն իջեցնում է եգիպտացորենի դաշտում։ Ստեփան Հակոբյանն է օթանավում գտնվող 12 հայերից մեկը։ Նա վայրեջքից հետո սելֆիներ է արել օթաչուների հետ։ 226 ուղևորներից միայն 23-ն են տուժել, ստացել են թեթև ու չնչին վնասվածքներ։ Շատերը վերադարձել են օթանավակայան պահեստային չվերթով ուղևորությունը շարունակելու, ոմանք էլ ստրեսի պատճառով հրաժարվել են թռչել։ Մեզ թվաց, թե օթանավն ինչ-որ փոսն ընկավ, ուժեղ ձայն եկավ, որը մի քանի անգամ կրկնվեց, վայրեջքը կոշտ էր։ Օրվա հերոսը օթանավի 41-ամյա հրամանատար Դամիր Յուսուպովն է, և նրա թիմը օթաչուներին ու բորտուղեկցորդներին հնարավոր է առաջադրեն պետական բարձր պարգևների։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։